Հայաստանում գործող առաջատար Մեդեսի ատամնաբուժական կլինիկան ընդլայնում է իր տեխնիկական հագեցվածությունը։ Շուրջ 3 ամիս է, ինչ կենտրոնում կիրառվում է համաշխարհային շուկայում իմպլանտոլոգիայի մեջ առաջատար համարվող գերմանական Դենտաուրում համակարգը։ Իմպլանտոլոգիայում առաջատար համարվող բարձրորակ այս համակարգը հայ սպառողներին հասանելի է մատչելի գներով։ Մեդեսի ատամնաբուժական կենտրոնը կազմակերպել էր միջոցառում, որի շրջանակներում Գերմանիայից ժամանած պրոֆեսիոնալ մասնագետների և հայ ատամնաբույժերի միջև տեղի ունեցավ փորձի փոխանակում։ Արդեն իսկ տեղի է ունեցել այդ փորձի փոխանակումը, և ի զարմանս բոլորիս, նրանք չէին էլ սպասում, որ նման մասնագիտական հմուտ մասնագետների հետ կառնչվեն։ Բացի այդ, գերմանացի մասնագետները ներկայացրին Դենտաուրում իմպլանտոլոգիական համակարգի ողջ նրբությունները, որոնք առավել դյուրին կդարձնեն հաճախորդների իմպլանտացիայի գործընթացը։ Մեր կլինիկայի առավելությունը կայանում է նրանում, որ այսօր Մեդեսի ստոմատոլոգիական կենտրոնը զինված է նորագույն տեխնոլոգիաներով և բոլոր այն հնարավորությունները, որոնք ունեն եվրոպական բոլոր վարձակալ կլինիկաները։ Այսօր մենք կարողանում ենք իրականացնել ցանկացած տիպի ստոմատոլոգիական ծառայություններ և հետ չմնալ որևիցե այլ զարգացած կլինիկաներից։ Մեդեսի ստոմատոլոգիական կենտրոնում գերմանացի և հայ մասնագետները միասին կատարեցին բարդ վիրահատություն, կիրառելով Դենտաուրում իմպլանտոլոգիական համակարգը բոլորովին նոր տեխնոլոգիայով։ Այսօրվա վիրահատությունը, ուրեմն, իր բնույթով մի քիչ ավելի սովորականից բարդ է լինելու և նաև ժամանակագրական առումով, ժամանակային առումով։ Նրան փրկում ենք շարժական պրոթեզից, որը շատ նեգատիվ է ինքը տրամադրված այդ շարժական կոնստրուկցիաներին։ Վիրահատության համար այցելուն Հայաստան է ժամանել ԱՄՆ-ից, ինչն էլ փաստում է Մեդեսի ստոմատոլոգիական կենտրոնի հանդեպ նրա վստահության մասին։ Մի 5 տարի առաջ երկու հատ արել եմ իմպլանտ այստեղ։ Արդյունքներից գոհ եմ։ Հուսով եմ, հիմա ավելի կատարելագործված պետք է լինի։ Դե ինչ, վիրահատությունը սպասվածի համաձայն բարեհաջող ավարտվեց։ Հաճախորդը 3-ից 4 ամիս անց կունենա գեղեցիկ ատամնաշար և անմոռանալի ժպիտ։ Լուսինե Հովհաննիսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյմ։